Իսկ ինչ եք կարծում, ով պետք է հայտնվեր իշխանության թիրախում։ Նա, ով իշխանություններին գովերգում է, ասենք տարօրինակ չէր լինի, որ ասենք իշխանության թիրախում հայտնվեին մեր մտավորական, հոգևոր, հասարակական շրջանակի այնպիսի մարդիկ, ովքեր կուրծք պատռելով իշխանության քաղաքականությունն են գովերգում։ Ես կարծում եմ, այդ հարցի պատասխանը շատ հստակ է։ Ես Ծիծեռնակաբերդի ելույթի հետ էլ չեմ կապում դա, ես չեմ կարծում, որ այնտեղ ինչ-որ առանձնահատուկ շեշտադրումներ եմ արել, ես արել եմ այն, ինչին հավատում եմ, արել եմ դա դրանից առաջ, դրանից հետո եւ անելու եմ նաեւ սրանից հետո։ Իսկ ես դա շատ օրինաչափ եմ համարում, իշխանությունները պետքա թիրախավորեն բոլոր այն անձանց, ովքեր չեն կիսում իրենց քաղաքական գիծը եւ ովքեր քննադատում են իրենց։ Հիմա յուրաքանչյուրին թիրախավորելու առանձին ձև են գտել, ինձ էլ այս է վիճակվել։ Դա էլ մեր խաչն է դարձել, մենք մեր խաչը պիտի տանենք։